Վահիկի ինձ հոգեբան պետք չէ ներկայացումը։ Ինչպես ասում է հանդիսատես, այս ներկայացումը դուք պետք է դիտեք։ Մեկ ամ մյուզիկն էլ միացնեք, մինչև պատրաստվում եք, այդ խեղճ բոչելին հայկական դուդուկա հնչում։ Բարև կանադայի սիրելի հայրենակիցներ, ես Վահիկ Թիփանզեի և ես Անահիտ Ավանեսյանն եմ։ 2011 Pomegranate Film Festival-ում առաջի անգամ Կանադայում ցուցադրված և sold out եղած My Uncle Raphael մեր մուվից հետո ամենայն ուրախությամբ վերադառնում ենք Թորոնտո բեմադրելու ինձ հոգեբան պետք չէ ներկայացումը։ Եթե հայկ նահապետը բելին չհաղթե, հիմա դու հայնի չիցե բենտլի դե, կարող է հայկնաս ուղթ է իր գշում։ Ես քաշի քոնդելու եմ մուզիկ, մուզիկ ասում։ Հորմոնի դեղեցնվել ես վաղին չանեմ փողոցում ես ինձ եմ կանելու։ 90 րոպե ծիծաղ։ Սխմած է լեկ 5 րոպե։ Այս բացառիկ 90 հոդանոց հայրեն է կայացում ունենալով բազմաթիվ սոլդատներ Կանադայում բեմադրվում է առաջին անգամ։ Շաբաթ հունվարի 14-ին Armenian Youth Center-ում ժամը 7-ին հյուրասիրություն գինի և պանիր։ Ներկայացման սկիզբը ժամը 8-ին։ Չնախատեսված հանդիպում հոգեբանի օֆիսում անսպասելի անակնկալներով և անհավատալի ավարտով։ Տոմսերը ընդամենը $25, կարող եք ձեռք բերել pomegranatefilmfestival.com սայթում կամ զանգահարելով Միրան Եգավյանին 647 868 9442 կամ Հովսեփ Սերայդարյանին 416 838 41 35։ Ու ավելացնենք, այս ներկայացման ամբողջ եկամուտը մենք հաջույքով նվիրում ենք Pomegranate Film Festival-ին։ Ուրեմն կհանդիպենք հունվարի 14-ին շաբաթ երեկոյան։ See ya. Okay, Eva, going Brad Pitt now.